mecostva jeb zemne aisash khak zolste khatses khoskobet khozo jeb mit zweren yankernay sanama Տիրոջո քինթո որդի ձեզ իմ սիրելի քույր եղբայրներ այս թեմանի մեջ առաջացավ տարիներ առաջ թե երբեք այս մասին չեմ խոսել չեմ խոսել եթե սա շատ մի գիծ է որտեղ պետք է մենք շատ զգուշ լինենք ես մի բախվեց ավտոբուս ու երազեմ տես լավ մենք անցնենք աստծո խոսքին սիրելիներ իրավունք կա որ հնարավոր է մարդ տեսնի եւ դրա նշանակությունը հիմա չհասկանա, հետո հասկանա։ Ընդհանրապես երազները երբ աստծուց են լինում, դա լինում են քրիտիկական պահեր։ Մարդիկ կամ որ երազ են տեսնում, երբ ակում են։ Եվ իրենք չեն պատկերացնում, որ արդյոք այդ երազը կարելի է պատմել, թե ոչ։ Այսօր երազս ով տեսա, հիվանդությունը ինչի, հոմուտ է, ժողովուրդ, դեսի սատանայական բան են ես։ Աստված մարդու հետ եթե երազով խոսում են, հստակ է խոսում։ Այն երազները, որ ձեզ գցում են մտքերի մեջ, հիմա մենք նրան ենք անդրադառնանք, սիրելիներ։ Եվ այստեղ երազներ տեսան անհավատները, բայց դրանից անցել է մոտ 7 տարի, ոչ նա չեմ ասել, որ ինքը ասի, թե այսօր երազ տեսան։ Դա մարդկանց խնդիրը որն է, ինչ որ արտահայտ է։ Մտածում եմ, որ դա աստծուց է։ Ասացի սիրելիս, գրված է. Ես եկա որ կյանք։ Ես շատ մարդկանց իրազներ գցում եմ այդպիսի դիմային վախերին։ Բայց ինքան անկեղծ էր ես քույրը, մի անգամից ընդունեց, մի անգամից վերջտրեց այդ ամենը։ Եվ իմենք ինչ են տեսնում, իրան ազնվորությունները, ովքեր տարված են սրանով, նրանք գնում են դեպի շեղման։ Հավատացան է, նստաց հասում, կտալ նման, եթե ասվա մարդ ուզատում է, պետք է ազատվել այս բոլոր սովորությունը։ Հնարավոր է միած սարսափելի երազ տեսնես, բայց դու հավատում ես աստծուն, թե հավատում ես քո երազին, ովքեր օգնի ձեզ, ես այսօր չեմ ուզում շատ երկար խոսել։ Մեր Տեր մեծ Թագավոր, այժմ գոչեմ քարքես ամեն իշխան, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, այժմ գոչեմ քարքես ամեն իշխան, ալելույա, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու։